Եթերում Էպիկենտրոնի հիմնական թողարկումն է, ես եմ Ակարապետյան, նեմբարի երեկո։ Հայաստանի անկախանապետությունը 30 տարվա մեջ առաջին անգամ սեպտեմբերի 21-ը նշում է մեծ կորուստներով։ Բարձրաստիճան պաշտոնյաները Երաբլուր են այցելել անվտանգության խիստ միջոցառումներով, իրավապահները խոչընդոտել են լրագրողների աշխատանքը։ Որևէ այլ վայր ու միջոցառում չի կարող ավելի արժևորել անկախության գաղափարը, քան այստեղ ծազանվող երագույնները։ Սևազգեստ ծնողների օրը սկսվել ու ավարտվում է անմահների վարձունքում։ Գլխավոր շտաբի պետի խոսքով Սյունիք հասնելու համար քաղաքացիները մտահոգվելու պատճառ չունեն։ Արտակ Դավթյանն ասել է, որ Գորիս Կապան ճանապարհն ինքնանցնում է անարգել։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նստաշրջանը ընդնանում է թեժ քննարկումներով Աֆղանստանից հետո Միացյալ Նահանգներն իր զորքերը դուրս է բերում նաև Իրաքից։ Գյումրիի խորհրդանիշներից մեկը արտասովոր ձայն, որը լսվում է ջուր խմելիս, Մուշուրբան շարունակում է մեծ պահանջարկ վայելել։ Հուշամրցաշար Օլիմպավանում օրվա միջոցառումներին են միացել նաև մարզիկները։ Եվ այսպես ուղիղ 3 տասնամյակ առաջ այսօրը հայ ժողովուրդը այո պատասխանեց հարցին, թե համաձայն է արդյոք, որ Հայաստանը լինի ժողովրդավարական անկախպետություն ԽՍՀՄ կազմից դուրս։ 30 տարվա ընթացքում Հայաստանը 3 պատերազմ է մղել, մեր երկրի նորագույն պատմության էջը ևս սկսեց գրվել ռազմագործողություններին զուգահեռ։ Հայաստանի հանրապետության երագույն խորհուրդը հրճակում է. Հայաստանի հանրապետությունը անկախ պետություն։ Այսպես ու այս տողով սկիզբ դրվեց Հայաստանի 3-րդ ու արդեն անկախպետության պատմությանը։ Խորհրդային միության դուրը փակեցին անկախության նորամուտին, հաղթանակը ձեռքներից ներս մտանք։ Հայկական խորհրդային սոցիալիստական հանրապետությունը վերանվանվում է Հայաստանի հանրապետություն։ Ազատության հրապարակում անկախություն գոչեցին, քվյարկեցին հանուն ազատապենչ կամքի ու ժողովրդավար պետության։ Հանրաքվեի արդյունքներն ամբողջ աշխարհին ազդարարեցին, հայ ժողովրդի ոգին անկոտրում է։ Նոր պատմության առաջին էջը գրվեց սեպտեմբերի 21-ին։ Հետո միայն անկախ Հայաստանի առաջին նախագահը պիտի խոսեր այդ ժամանակ պետության առաջ ծառացած խնդիրների մասին։ Անկախության ձեռքբերման պահին մենք ունեինք գրեթե քայքայված տնտեսություն, աղետի գոտու ավերակներ, 300,000 փախստական Ադրբեջանից և դրան գումարած Հայաստանի լիակատար շրջապակումը։ Ահա ինչպիսի պայմաններում ծնվեց մեր ազատ անկախ հանրապետությունը։ Մեզ վիճակված էր հաղթահարել այդ դժվարությունները։ Փորձություններով անցնող ու թրծվող անկախությունը ծնվել էր, շնչել էր պետք, ասում էր Վազգեն Սարգսյանը։ Նույնները ասել ասես, ինչ կարծիք ես ծնողիդ մասին։ Անկախությունը բացարձակ արժեք է, անգամ այս ծանր փորձությունների գնով, անգամ այս ծանր կենցաղի գնով, անկախությունը քննարկման կարիք չունի։ Դա մարդու շնչելու, մարդու ապրելու, ծնվելու, սիրելու պես բան է։ Սա 1999-ի աշունն էր, անկախության 8-րդ տարեդարձը։ Քարտեզի գրեթե չերևացող մի կետում փորձություններն ու գոյության պայքարում միշտ հաղթանակած փոքրիկ երկրում։ Արցախյան պատերազմում թշնամուն ներուժով զիջած, բայց հաղթած ժողովուրդը անկախության տոնը ամեն տարի մեծ շուքով էր նշում, երբեմն նաև ռազմական շքերթով։ Առաջին ռազմական տոնախմբությունը հենց 93-ին էր։ Անկախության հոբելյանական 25-ամյակն իսկապես գունեղ էր, տրամադրությունը բարձր, ոգին անկոտրում։ Չնայած այդ տարի գարնանգույները մի քանի օր մռայլ էին։ Անկախության 25-ամյակից առաջ ապրիլյան պատերազմն էր, բայց 2016-ի սեպտեմբերի 21-ը նշվեց ռազմական շքերթով։ Դա վերջին։
Ներ մեր կյանքում միշտ պիտի վառ լինեն։ Պատրանքը կոտրվեց անկախության 30-ամյակի շեմին։ Մեր հայրենիքի հովելյանական ծնունդը գույներ չունի, չկա շքերթ, հրապարակով չեն անցնելու խրող զինվորականները։ Նրանց ընկերները ննջում են դրության քաղաքում։ Հանուն այդ անկախության ու ազատության։ Այդա Կարապետյան, Էպիկենտրոն։ 44-օրյա պատերազմում պարտության պատճառով գլխավոր պետական տոնն այս անգամ մեծ շուքով չի նշվում։ Անկախության միջոցառումների ծրագիրը հագեցած չէ։ Վաղարավոտյան Եռաբլուրային այցելել Հայաստանի ու Արցախի բարձրաստիճան պաշտոնյաները։ Ոստիկանները ու ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները զինվորական պանթեոնի տարածքում սահմանափակել են լրագրողների աշխատանքը, արգելել տեսալուսանկարահանել վարչապետի և մյուս պաշտոնյաների այցը։ Երեսնամի անկախ Հայաստանի առաջին առավոտը տոնական չէ։ 6 օր անց 44 օրյա պատերազմի 1 տարին է։ Սեպտեմբերի 21-ը Եռաբլուրից են սկսում բարձրաստիճան պաշտոնյաները։ Պետական այրերը նախ ծաղիկներ են խոնարում 44-օրյա պատերազմում հերոսացած տղաների շիրիմներին, ապա մոտենում ազգային հերոսների ու ապրիլյան պատերազմում նահատակված զինվորների հուշաքարերին։ Անկախության ընթացքը հնարավոր չէ կասեցնել։ Օրվա խորհուրդն ամփոփում է ազգային ժողովի պաշտպանության և անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահը։ Եռաբլուրից են սկսել, որովհետև այստեղ հանգչող տղաներն են ապահովել երկրի կայունությունն ու անկախությունը։ Եթե մենք արժեզրկում ենք օրվա խորհուրդը, արժեզրկում ենք նաև այն հերոսապատումները, որոնք լի են եղել 44 օրվա ընթացքում։ Եվ եթե չլիներ դա, դժվար ասել, մենք այսօր այս տոնը կնշենք, թե չէ։ Թուրքիայի նախագահին Վրաստանի վարչապետի միջոցով հանդիպման առաջարկ Փաշինյանն արել է, թե ոչ։ Անդրանիկ Քոչարյանը հղում է անում վարչապետի խոսքին. Երկու երկրները պետք է սկսեն խոսել միմյանց հետ։ Խոսելուց պետք է սկսի նաև այն գործընթացը, որը մեզ տանելու է հիմնական խաղաղության։ Երբ կսկսվի խոսակցությունը, ինչ ձևաչափով կգնա արդյոք Թուրքիան առանց նախապայմանների երկխոսության։ Քոչարյանը հորդորում է սպասել, թեման շարունակում է Հայաստան խմբակցության ղեկավարը։ Սեյրան Օհանյանը խապկանք է որակում խաղաղության գնալու իշխանության ձգտումները։ Թուրք-ադրբեջանական հռետորաբանությունը, նրանց գործողությունները Սյունիքի, Գեղարքունիքի սահմաններում միակողմանի ճնշման այսպես տակ են պահում Հայաստանի Հանրապետությանը, իսկ այդ իրավիճակից պետք է դուրս գալ։ Այսօր Հայաստանի Հանրապետության իշխանությունները առաջին հերթին հենց նրանց պետք է պատասխանեն։ Խաղաղություն պետք է ոչ թե մուրալ, այլ պարտադրել, շարունակում է Օհանյանի թիմակիցը։ Դրա ուժը ու կարողությունը իսկապես Հայաստանը ունի, թե ներքին, թե արտաքին առումով։ Օրինակ մի պարզ հարց տամ, ում ձեռնտու չի, որ Հայաստանը կորցնի իր աշխարհակահաղական նշանակությունը։ Սա ոչ միայն այժմ ուրթին ձեռնտու չի, մենք ունենք նաև բարեկամներ, որոնց ռազմավարական շահերի մեջ չի տեղավորվում, որ հայ ժողովուրդը Հայաստանը ընդհանրապես այսօր հայտնվի աշխարհակահաղական պարկի մեջ։ Քանի դեռ Փաշինյանն ու նրան ուղեկցող պաշտոնյաները Եռաբլուրում էին, լրագրողներին թույլ չտվեցին դուրս գալ նախապես առանձնացված կարմիր կոթից։ 4-րդ իշխանության բոլոր փորձերը լուսաբանելու վարչապետի այցը Եռաբլուր ապարդյուն էին։ ԶՄՆ-ների մասին օրենք ձեռնցամ դուք մեր գործունեությանը հիմա խոչում դոտում եք։ Գիտեք կոնե որ օրենքի խախտում եք անում։ Համապատասխան բաժինը ո՞նա, եթե այս պահին դուք խոչում դոտում եք մեր գործի իրականացումը։ Հետո դա վերականգնել հնարավոր չի, հասկանում եք։ Մենք ոչ մեկի չենք հրավիրել։ Մենք հիմա կանգարում ենք նախորդ տարիների նաև։ Ախր մենք էլ մեր ծառայությունն ենք անում, հետո ասում եք։ Լրատվական միջոցները, լրատվականի պետքի նորդի հրավիրել լինեմ։ Իրավիճակը մի պահ նույնիսկ լարվեց, քաղաքացիներից մեկը բերման ենթարկվեց, երբ Փաշինյանին ասաց, թե պատասխան է տալու պատերազմի հետևանքների համար։ Ավելի ուշ կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարը զարմացավ, որևէ մեկը բերման չի ենթարկվել, անձամբ չի տեսել։ Ես շրջել եմ գերեզմաններով, ծաղիկներ եմ դրել շիրմաքարերին, խունք ենք ծխացել և այնտեղ կային բազմաթիվ սկացող մարդիկ։ Ես որեցի մեկին բերման ենթարկվող կամ սահմանափակման ենթարկվածի այնտեղ չեմ տեսել։ Ինչու էր սահմանափակվում լրագրողների աշխատանքը, միթե դա սահմանադրության խախտում չէ։ Ազգային ժողովի պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահը հարցին չպատասխանեց։ Փոխարենը նախընտրեց շնորհավորել անկախության տոնը, իր խոսքով՝ զուսպ։ Այսօր այստեղ զուսպ հարգանքի տուրք է մատուցվել Հայաստանի ազատության և անկախության համար զոհված անձանց։ Պաշտոնյաները եկան, խոնարվեցին, ծաղիկներ խոնարեցին ու գնացին, տղաների շիրիմների մոտ մնացին սկացող ծնողները։
Հերմինե Ղարիբյան, Երվանդ Ղամբարյան, Էպիկենտրոն։ Երաբլուր այն այցելել նաև զոհվածների հարազատները, պատերազմից հետո նրանց համար բոլոր տոները սկսվում ու ավարտվում են զինվորական պանթեոնում։ Նահատակների ծնողները դեմ են որևէ տոնական միջոցառման, ասում են հարգանքի տուրքը պետք է մատուցել լուր, առանց ավելորդությունների։ Խնկի չդադարող բույր ու թարմ ծաղիկներ։ Անկախության 30-ամյակին ազատ ու անվտանգ ապրելու համար անմահացած հերոսների ծնողները Երաբլուրում են։ 44-օրյա պատերազմի ժամանակ զոհված կամավոր Վրեժ Պողոսյանի ծնողներն են։ Այս անգամ Երաբլուր են եկել առանց թոռնիկի։ Հերմից իրա հորը ճանաչում է։ Արդեն խնգի ամանը տենում է 10 ամսեկան ու գոռում է, որ խունգ լցեմ գրակի։ 10 ամսեկան։ Ես 15-ին 10 ամսեկանը լրացավ, նոյեմբերի 14-ին տեղ ու զողակավորեցինք, 15-ին երեխեն ծնվավ։ 28-ամյա Վրեժը թողնելով հղի կնոջը ռազմաճակատ է մեկնել հոկտեմբերի 26-ին, որպես հրամանատար եղել է ամենաթեժ կետերում, զոհվել է պատերազմի վերջին օրը, նոյեմբերի 9-ին։ Ին որդին զոհվել է այս հայրենիքի համար, բայց մենք հայրենիք չունենք հիմա։ Ինչ անկախության մասին է խոսքը, եթե մենք անկախություն չունենք, մենք հիմա անկախ չենք։ Եթե անկախ լինեինք, թուրքը նստած չէր լինի։ Այնտեղ, որտեղ որ հիմա ինքը նստած է, ինչ ուզում է, այն անում է։ Մենք հիմա որ անկախ լինեինք, սենց չէր լինի մեր վիճակը։ Վրեժի ծնողները չեն մասնակցելու Հանրապետության հրապարակում անցկացվող միջոցառմանը, իրենց պատճառներն ունեն։ Ես իհարկե բնականաբար ոչ չեմ մասնակցում։ Անկախությունը այստեղ իր կյանքի գնով է ձեռք բերվել, պետք է նշեն, բայց ոչ ես ձևի, ես իմ գունագեղ, ես իմ ինչերով, համեստի մեջ թող նշեն, ոչ պարելով, ոչ բանով։ Միակ վայրը, որ ծնողներն ու հարազատները կարող են լինել ու հոգու գոնե աննշան թեթևություն զգալ, դա հերոսների այս բարձունքն է։ Որևէ այլ վայր ու միջոցառում չի կարող ավելի արժևորել անկախության գաղափարը, քան այստեղ ծածանվող երագույններն են։ 30-ամյակը կարելի է նշել, բայց ոչ ուրախությամբ։ Իմ ուրախությունը, իմ տխրությունը իրա մոտ ամբողջ։ Ես իրանով եմ ուրախանում, առաջին իրա տոնը ներկա շնորհավորեցի։ Պետք է հարգեն այս ամեն ինչը, պետք է հարգեն բոլորին։ Ես ինքս դեմ եմ տոնախմբությանը։ Ու էլ եմ ասում, ով որ մասնակցում է, չգիտի ցավը ինչ է։ Իմ համար իմ հերոս, իմ աղբերն է ու մյուս տղերքն են, ստեղ ովքեր որ կան։ Քերին իմ համար հերոս է, կռվել է բոլոր ժողովրդի համար, ես իրան շատ սիրում, հարգում եմ։ Եվ այսօր եկել եմ շնորհակալություն հայտնեմ, ծաղիկներ տնեմ։ 44-օրյա պատերազմին մասնակցած պայմանագրային Արամ Ավետիսյանն է։ Չնայած տեղաշարժվելու որոշ անհարմարություններին, Արամը Երաբլուրում է ոչ թե անկախության օրը տոնելու, այլ մարտական ընկերների հետ անցկացնելու համար։ Պատերազմին մասնակցել եմ երկու ուղղությամբ, մասնակցել եմ Ջաբրայելի և Լաչինի ուղղությամբ։ Վիրավորում եմ ստացել եմ երկու ոտքիմ կորցրը։ Եկել եմ իմ ընկերների հետ, իրենց վաստակած անկախությունը անցկացնելու։ 30 տարվա պատմության արժեքավոր վկայությունն այստեղ հանգչող տղաներն են։ Այդ պատմությանը հաղթական ընթացք տալու համար նոր սկիզբ է պետք, հանուն նրանց հիշատակի։ Արթուր Հակոբյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։ Անկախության 30-րդ տարեդարձի արդիվ նախագահը բարձրագույն պարգևներ կոչումներ է շնորհել տարբեր ոլորտների ներկայացուցիչների, հետ մահու պարգևատրել նաև հայրենիքի համար կյանքը զոհած հայորդիներին։ Պարգևատրման արարողությանը մասնակցել են վարչապետն ու մի շարք բարձրաստիճան պաշտոնյաներ։ Գլխավոր շտաբի պետն էլ հայտարարել է, որ Գորիս Որոտան ճանապարհահատվածում ամեն ինչ նորմալ է։ Անկախության տոնի արդիվ նախագահականում պարգևատրումներ են, զինվորականներ, բժիշկներ, ոստիկաններ, մշակույթի գործիչներ, տարբեր բնագավառներում աչքի ընկած մարդիկ ու նրանց հարազատները Արմեն Սարգսյանից պետական պարգևներ, մեդալներ ու կոչումներ ստացան։ Առաջին շարքերում 8-ամյա Անգելինան է, զորամասի մարտկոցի հրամանատար կապիտան Արման Մխիթարյանի դուստրը։ Նրա հայրը հետ մահու պարգևատրվեց մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով։ Շքանշանը նախագահը փոխանցեց հրամանատարի կնոջ։ Էմայի ցանկությունն է, որ բոլորը ազնիվ և անձնվեր ծառայեն, ինչպես Արմանը։ Երևի իրա նման ես չեմ տեսել։
ոչ թե որպես իմ ամուսին եմ ասում։ Ինքը շատ ազնիվ, չգիտեմ, իմ համար հերոսը հենց իրա նման է, որ պիտի պայքարի միջև վերջ։ Անկախության 30-ամյակի արթիվ պարգևատրվողների ցանկը բավական մեծ է, այնքան որ ոմանք կպարգևատրվեն նաև մոտակա օրերին կրկին հանդիսավոր պայմաններում։ Ծնողական փառքի մեդալի արժանացան Գոհար և Գևորգ Բեժանյանները, նրանք 13 երեխա են մեծացնում։ Նախագահը ցավով է նկատում, որ հայրենիքին մատուցած ծառայությունների համար ոչ բոլորն են պարգևատրվել։ Բայց ինչպես ասում է խորհրդային միության կրկնակի հերոս, խորհրդային միության մարշալ Հովհաննես Բաղրամյանը, հայրենիքից նեղանալ չի կարելի։ Անցած տարին ամենածանրն էր Հայաստանի համար, կամ բազմաթիվ չլուծված խնդիրներ, շարունակեց Սարգսյանը։ Նա կարծում է, որ 30 տարվա ընթացքում հաղթանակներին, հաջողություններին զուգահեռ նաև սխալներ են եղել։ Մենք պետք է ուշ գտնենք հաղթարելու դրանց հետևանքները։ Բաղրամյան 26-ում անվտանգության հարցերին եւս անդրադարձան։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետը, սակայն, չմեկնաբանեց Գորիս Որոտան ճանապարհահատվածի անվտանգությանը վերաբերող հարցերը։ Արտակ Դավթյանը կարծում է, որ Սյունիք գնալու համար քաղաքացիները մտահոգվելու ոչինչ չունեն։ Երթևեկում եմ ճանապարհով։ Այո։ Եվ ինչպես է անցել այդ։ Նորմալ։ Երթևեկությունը։ Նորմալ անցել, եթե գնացել եք եկել եմ ուրենց։ Գլխավոր շտաբի պետը հերքեց լուրերն այն մասին, որ Սյունիքին կապող այլընտրանքային ճանապարհ կառուցելով պետք է հրաժարվեն գործող ճանապարից։ Նման խնդիր չկա, վստահեցրեց Արտակ Դավթյանը։ Իզաբելա Հովանիսյան, Սիմիկ Մայլյան, Էպիկենտրոն։ 30 տարի առաջ Հայաստանի քաղաքացու կայացրած պատմական որոշման արդիվ ուղերձ է հղել Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահը։ Գագիկ Ծառուկյանը նշել է, որ օրվա խորհուրդը պիտի ամուր մնա մեր սերունդների կյանքում, և պետք է հավատարի մնանք մեր տղաների ուխտին, որոնք այսօր մեզ հսկում են Եռաբլուրի բարձունքից։ 30 տարի առաջ սեպտեմբերի 21-ը ամսաթիվ լինելուց զատ վերածվեց ազգի ինքնության, ազգի միասնականության, անկոտրում կամքի ու հավատի սիմվոլի։ Նորանկախ հայկական պետականությունը կոփվեց բազմաթիվ փորձություններում, որոնք գուցե հնարավոր չլիներ հաղթահարել, եթե չլինեին ազգի միասնականությունը, ազգային պետություն ունենալու համընդհանուր երազանքը և պատմական հայրենիքում ազատ ապրելու անխախտ ուխտը։ Ինչպես անկախության առաջին օրերին, այնպես էլ հենց այսօր մեր պետությունը կանգնած է բազմաթիվ մարտահրավերների առաջ։ Հարավերներ, որոնք պարտավոր են հաղթահարել համազգային վճռականությամբ։ Այլ ճանապարհ չկա։ Անկախության տոնի խորհուրդը պիտի ամուր մնա մեր և մեր սերունդների կյանքում։ Ուղիղ 1 տարի առաջ մի ամբողջ սերունդ, անկախության սերունդ, ելավ սրբազան պայքարի, հանուն նրա, որ մեր հայրենիքը շարունակի ապրել, ապրել ազատ և միասնական։ Ուստի հավատարիմ մնանք մեր տղաների ուխտին, ովքեր այսօր Եռաբլուրից են մեզ հսկում։ Արժանի լինենք նրանց լուսավոր հիշատակին, պաշտպան լինենք մեր հայրենիքին։ Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին 2-րդ ուղերձում նշել է, որ հայրենի երկրի անկախությունը մեծագույն արժեք է։ Հայոց եկեղեցին դարերի ընթացքում մշտապես արթուն է պահել անկախության գաղափարն իր զավակների հոգիներում, օրհնել մեր ազատության մաքարումները, կարելին ի սպաս դրել մեր օրյա անկախ հայրենիքի կայացման ու առաջընթացին, և շարունակելու է իր առաքելությունը այս սուրբ գործում։ Անկախության 30-ամյակի գլխավոր խորհուրդը առաջադեմ բարոր, սիրո ու միաբանության մեջ ծաղկող երկիր վերակերտելն է, նշել է հայրապետը։ Հայաստանն անկախության օրվա արթիվ շնորհավորանքներ է ստանում նաև արտասահմանից։ Համաշխարհային առաջնորդները կարևորել են մեր երկրի հետ հարաբերությունների խորացումը, անդրադարձել տարածաշրջանային կայունության ու Լեռնային Ղարաբաղի հակամարտությանը։ Միջազգային ուղերձներն ամփոփել է Այդա Կարապետյանը։ Պատմական, ընտանեկան, բարեկամական կապեր և 1.5 միլիոն ամերիկահայեր, որոնք իրենց ներդրումն են ունենում Հայաստան-Միացյալ Նահանգներ կապն ամրապնդելու գործում։ Ջո Բայդենը Նիկոլ Փաշինյանին և հայ ժողովրդին մաղթել է ուրախ ու ապահով անկախության օր, պատրաստակամություն հայտնել աջակցելու մեր երկրին ժողովրդավարության զարգացման ճանապարհին։ Վերջին տարվա ընթացքում հայ ժողովուրդը մարտահրավերների բախվեց, այդ թվում եղան մարդկային ողբերգական կորուստներ պայմանավորված Լեռնային Ղարաբաղի հակամարտության մարտական գործողություններով։ Կիսելով հայ ժողովրդի վիշտը, մենք ձեռք ձեռքի տված կաշխատենք ձեր կառավարության հետ ԵԱՀԿ Մինսկի խմբի և այլ տարածաշրջանային ձևաչափերով խթանելու տարածաշրջանային կայունությունն ու կարգավորելու հակամարտությունը։ Միացյալ Նահանգները կշարունակի միջոցներ գործադրել Ադրբեջանում պահվող հայ գերիների ազատ արձակման ուղղությամբ։ Վլադիմիր Պուտինը շնորհավորական ուղերձում նշել է, որ Ռուսաստանի և Հայաստանի միջև հաստատվել է սերտ գործակցություն տարբեր ոլորտներում և միջազգային կազմակերպություններում՝ ԵԱՏՄ-ում, ՀԱՊԿ-ում և ԱՊՀ-ում։ Հայաստանի հետ հարաբերությունները հիմնված են բարեկամության, մշակութային և հոգևոր մտերմության բարի ավանդույթների վրա։ Այդ հարաբերությունների հետագա զարգացումը դաշնակցային ոգով անկասկած համապատասխանում է մեր եղբայրական ժողովուրդների հիմնարար շահերին։
Ֆրանսիան ցանկանում է տարածաշրջանում խաղաղության դերակատար լինել, նշել է Էմանուել Մակրոնը։ Փարիզը Երևանի կողքին է օգնելու հաղթահարել Լեռնային Ղարաբաղի արյունալի պատերազմից 1 տարի անց ծառացած մարտահրավերները։ Մենք ջանք չենք խնայելու ԵՀԿ Միսկի խմբի համանախագահության ծորջանակում գտնելու հակամարտության տևական լուծում եւ հարգելու հարավային Կովկասում իրավիճակի կայունացման ի նպաստ տարածաշրջանի զարգացման եւ բարգավաճման։ Դա ենթադրում է նաեւ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև երկխոսության վերսկսում Միսկի խմբի համանախագահության հովանու ներքո։ Իրանի նախագահ Էբրահիմ Ռայսին նշել է, որ տարածաշրջանում ու միջազգային հարթակներում առաջացած նոր իրողություններն անդրաժեշտ են դարձնում Թեհրանի եւ Երևանի կապերի խորացումը, նախկին համաձայնագրերի կյանքի կոչումը եւ գործակցության նոր ոլորտների բացահայտումը։ Աիդա Կարապետյան, Էպիկենտրոն։ Հայաստանի Հանրապետության 30-ամյակի կապակցությամբ Մայրաքաղաքի փողոցներում բանակային քայլեր թեր, որն ուղեկցվել է նվագակցությամբ։ Այժմ այն մասին, թե ինչ է դիտալու թողարկման երկրորդ հատվածում։ ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի նստաշրջանը ընդնանում է թեժ քննարկումներով Աֆղանստանից հետո Միացյալ Նահանգներն իր զորքերը դուրս է բերում նաև Իրաքից։ Գյումրիի խորհրդանիշներից մեկը արտասովոր ձայն, որը լսվում է ջուր խմելիս, Մուշուրբան շարունակում է մեծ պահանջարկ վայելել։ Հուշամրցաշար Օլիմպավանում օրվա միջոցառումներին են միացել նաև մարզիկները։ Տեղափոխվենք Գյումրի, Մուշուրբա, գյումրեցիների կենցաղում կիրառվող այս բաժակը մյուսներից տարբերվում է յուրահատուկ ձայնով, որը լսվում է ջուր խմելիս։ Հանրապետության երկրորդ քաղաքում այդ ձայնը կոչում են կլկլոց, իսկ բաժակը կլկլան։ Մուշուրբայի ամենահայտնի վարպետներից մեկի հետ զրուցել է Տիգրանուհի Կուրղինյանը։ Գյումրի գոնե մեկ անգամ այցելած հյուրերին անկասկած ծանոթ է այս մեծ Մուշուրբան, որ դարձել է քաղաքի խորհրդանիշներից մեկը ու հասցրել է հայտնի դառնալ նաև արտասահմանում։ Ինչպես ասում են գյումրեցիները, Մուշուրբա պատրաստելու շնորը ամեն վարպետի տրված չէ։ Մուշուրբայի գաղտնիքը որքան պարզ, այնքան էլ առեղծվածային է։ Միայն այս բաժակով ջուր խմելիս հնարավոր է լսել մի արտասովոր ձայն՝ կլկլոց, այստեղից էլ բաժակի ավելի տարածված անունը՝ կլկլան։ Գյումրեցի վարպետ Էդիկը Մուշուրբա պատրաստելու շնորը ժառանգել է հորից։ Էրզրումից Ալեքսանդրապոլի եկած ընտանիքում ամեն օր մուրճի ձայն էր լսվում։ Այդ ձայնի ներքո մեծացել է մի քանի սերունդ։ Ժամակոչյանների ընտանիքում ավանդույթը հիմա էլ անխախտ է։ Մուշուրբա պատրաստում են հայր ու որդի։ Էսի արձակ թորնգիս հիշադակ պաբից ու իրապապայց։ Էսի հայրիկիս սաշկազն եմ։ Սիրնիկելածը։ Էդիկ Ժամակոչյանը պատմում է այն ձայնը, որ լսվում է ջուր խմելիս, պարզ հնարքի արդյունք է, որ մտածել է հայրը, հետո փոխանցել սերունդներին։ Դե, էսի կրգլիգը, գուլգուլիկ կսեմ ես, կծում ենք մերջը, էսի գետ տանում ենք սպես, չորսը կնոր լեհեմը տանում ենք գազի վրա, հալավ չմնի կմնի, կմնիգը, ով սո։ Վարպետը դժվարանում է մտաբերել, թե քանի Մուշուրբա պատրաստած կլինի 1975 թվականից ի վեր, երբ սկսեց ոչ միայն օգնել հորը, այլև ինքնուրույն ստեղծել Մուշուրբա։ 8 ժամ է անհրաժեշտ մեկը պատրաստելու համար, աշխատանքը բարդ է, դժվարությունները շատ, սակայն հիմա Մուշուրբան մեծ պահանջարկ ունի, մանավանդ այն տեսակը, որ պատրաստում է ինքը։ 1 2 3 էսե 4 կադրը վալցի տակ կտնե կամնջոր ծևի հարմարցնելով, հետո միացնում է լեհեմով, լեհեմով, սախ կերևա, անտուրմ է պանը, բայց էսի մեկադորմ է։ Մուշուրբայի նկատմամբ հետաքրքրությունը ժամանակի ընթացքում չի կորել։ Որպես լավագույն նվեր ու հիշողություն շատերն են իրենց հետ Գյումրիից տանում կլկլացող բաժակը, որպես Ալեկպոցի հին վարպետների գլուխգործոց, պղնձի ծարծաթից ու նույնիսկ ոսկուց։ Տիգրանուի Գուրղինյան, Խանովանիսյան, Էպիկենտրոն։ Անցնենք սպորտին, Արտակ օրը խորհրդանշական է նաև մարզաշխարհի համար։ Այո, Էմմա, անկախ Հայաստանի կարևոր ձեռքբերումներից են նաև սպորտային նվաճումները։
İrenc հաղթանակներով մեր մարզիկները բազմիցս բարձր են պայել հայկական սպորտի եւ Հայաստան անունը։ Անկախ Հայաստանի պատմության մեջ մենք ունեցել ենք աշխարհի 2 տասնյակից ավելի եւ Եվրոպայի ավելի քան 50 չեմպիոն։ Այս տարի մենք լուրջ հաջողություններ գրանցեցինք Տոկիոյի օլիմպիական խաղերում, ինչպես նաեւ մարզական մյուս կարևոր ստուգատեսներում։ Անկախության օրը մարզաշխարը չի մոռանում նաև հայրենիքի համար զոհված մարզիկներին։ Օլիմպավանում մեկնարկել է Արցախյան 44-օրյա պատերազմում զոհված բասկետբոլիստ Վարդան Պետրոսյանի անվան հուշամրցաշարը։ Մասնակցում է 7 թիմ Հայաստանից եւ Արցախից։ Այն կավարտվի սեպտեմբերի 26-ին հայրենիքին կյանքը նվիրաբերած մարզիկի ծննդյան օրը։ Ոչ ոք չի մոռացվում, ոչինչ չի մոռացվում։ Այս խորագիրն է կրում Արցախյան 44-օրյա պատերազմում զոհված բասկետբոլիստ Վարդան Պետրոսյանի հուշամրցաշարը։ Նախկին ֆուտբոլիստն ու տարբեր արևելյան մարտարվեստներում ուժերը փորձած մարզիկն ի վերջո պրոֆեսիոնալ կարիերան շարունակում է բասկետբոլում, հանդես գալով Աջապնյակ ու Արաբ Կիրակումներում, նաև մեր երիտասարդական հավաքականում։ Վարդան Պետրոսյանի հուշամրցաշարին մասնակցում են Հայաստանի եւ Արցախի պատանեկան 7 թիմեր։ Հերոսի հայրը Արմեն Պետրոսյանը նշում է, որ այս տարիքային խումբը պատահական չի ընտրվել։ Ցանկությունը հետևյալն էր, որ մրցաշարը նաև դաստիարակչական բնույթ Իրանից գրի, սերունդների վրա հետք թողելով, որ երբեք ոչ մեկ չի մոռացվում։ Անկախ ամեն ինչից բոլորս պիտի գիտակցենք դա։ Վարդանի հայրն ուզում է, որ այլևս առիթ չլինի անցկացնելու երիտասարդ մարզիկի հուշամրցաշար։ Արմեն Պետրոսյանը խաղաղություն է ցանկանում, խաղաղություն, բայց ոչ ծնկի ընկած։ Որդին հենց այդ գաղափարի համար էր պայքարում։ Հերանեկարային մարզիկը մարտադաշտը չէր լեկել նույնիսկ վիրավորում ստանալուց հետո։ Դիրքի պատասխանատուն վիրավոր էր, երբ խոցել էր թշնամու տանկն ու անառիկ պահել դիրքը։ Վարդանի ընկերոջ խոսքով նա անհանջ էր նաև խաղարապարակում։ Խաղարապարակում մենք նույն դիրքում էինք խաղում, միշտ տենց իրար դեմ էինք խաղում, իրար հետ էինք մրցում։ Պարտվել ընդհանրապես չէր սիրում ու ինքը իր վրա աշխատում էր, ինքը իր առաջ նպատակ էր դրել ու այդ նպատակին էր փորձում հասնել։ Վարդանն այսօր անկասկած կլիներ մեր ուժեղագույն բասկետբոլիստներից մեկը։ Մարզիչը նրա հետ մեծ հույսեր էր կապում։ Բավականին երանդու, արագ, լավ խաղացող էր։ Բոլոր հատկանիշները լավ բասկետբոլիստի ինքը ուներ։ Իր տեղը շատ է երևում, ինքը խաղարկող խաղացող էր, իսկ խաղարկողը բասկետբոլում դա թիմի հոգին է, եւ ասեմ, հիմա իր տեղը իրոք շատ երևում է։ Որպես մարդ կազմակերպված շատ պարտաճանաչ ընկերասեր։ Վարդան Պետրոսյանի հուշամրցաշարը եզրագիծը կհատին նրայիս ծննդյան օրը, սեպտեմբերի 26-ին։ Մրցաշարում հատուկ մրցանակ է սահմանված նաև նրա խաղային դիրքում, խաղարկողի դերում լավագույնը ճանաչված մարզիկի համար։ Արամ Մանուկյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։ Այսքանն էին սեպտեմբերի 21-ի մարզական նորությունները։ Էմմա, շնորհակալ եմ Արտակ, վերադառնանք օրվա խորհրդին։ Հանրապետության հրապարակում մեկնարկել է անկախության 30-ամյակին նվիրված համերգ, որն ուղեկցվում է դասական և հոգևոր երաժշտությամբ։ Դուք դիտում էիք Էպիկենտրոնի հիմնական թողարկումը, այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, հաջողություն։